Hannen Bursch, ihr wollt euch vor Füßen vor Amen. Wieder Chores. Wieder Chores. Es schappert schatt mit schappertet mit, ich gehe zu Hamas. Kaschkatenk mich an die Band, Zanotanank, mit ihr gehe zu Grigor Lusa, wo ich gerade das Kurzer ist. Ես սկզբից մտածեցի իմաց չունես բաները խոսել, բոլորդ գիտեք, բայց հետո տեսա, որ շատ քիչ են այս հարցերից խոսում, ամաչեցի ճիշտ ասած, բայց պետք է խոսանք, որտեվ իրոք Աստծո մեծ սորությունը հայտնվեց Սուրբ Գրիգորի միջոցով և շատ մեծ փոփոխություններ առաջ եկավ մեր երկրի մեջ. Շատ հետաքրքիր է այսօրվա եկեղեցու նյութը. Եկեղեցին Հովանու ավետարանից է կարդում, շատ սիրուն քնթերթանությունը կարդանք լսենք ուրախանա։ Այն ժամանակ Երուսաղեմ նավակաթիկի տոն էր, ծմեր էր, Հիսուսը պտտում էր տաճարի մեջ Սողոմոնի սրահում, վրյաները նրան չորս կողմը առին ու ասին նրան, մինչև երբ մեզ տարակուսանքի մեջ պիտի թողնես, եթե Քրիստոսն ես, մեզ համարձակ ասա։ Հիսուսը պատասխան տվեց նրանց ասաց, ձեզ ասեցի չհավատացիք, այն գործերը, որոնք ես իմ Հորս անունով կգործեմ, նրանք են վկայում ինձ համար, բայց դուք չեք հավատում, որովհետև իմ ոչխարներից չեք, ինչպես ձեզ ասեցի, իմ ոչխարներս իմ ձայնն են լսում ու ես նրանց ճանաչում եմ, ու իմ ետևից են գալի, ես նրանց համիտենական կյանք եմ տալի, հավիտյան պիտի չկործվեն։ Եվ մեկը իմ ձերքիցս պիտի չհափշտակի նրանց, հայրս, որ նրանց ինձ տվեց, բոլորից մեծ է, մեկը չի կարող իմ Հորս ձերքից հափշտակել, ես ու հայրը մեկ ենք։ Այն ժամանակ հրյաները նորից քարեր վերցրեցին, որպեսզի նրանք քարկոծեն։ Հիսուսը ասեց նրանց, «Շատ բարի գործեր ցույց տվեցի ձեզ իմ Հոր մեզ, նրանց որ գործի համար եք ինձ քարկոծում»։ Հրյաները պատասխան տվին նրան ու ասին, «Բարի գործի համար քեզ չենք քարկոծում, հապա հայհոյության համար, քանի որ դու որ մարդ ես, ինքս ինքդ Աստված ես անում»։ Հիսուսը պատասխան տվեց ու ասեց նրանց, «Չէ որ մեր օրենքի մեջ գրված է, ես ասեցի, թե դուք Աստվածներ եք. Եթե Աստվածներ է անվանում նրանց, որոնք Աստծո խոսքը տրվեց, որ կարելի չէ այն գրվածը ավելվի, ապա այն, որ հայրը սրբեց ու աշխարհ գրկեց, դուք ինչպես նրան կասեք, թե հայհոյություն ես անում»։ Աստծո որդի եմ ասելուս համար, եթե իմ Հորս գործերը չեմ գործում, ինձ մի հավատացեք, բայց քանի որ գործում եմ, եթե ինձ չեք հավատում, գործերիս հավատացեք, որպեսզի իմանաք ու հավատակ, թե հայրը իմ մեջ է և ես նրա մեջ»։ Այստեղից պարզ է դառնում, որ հրեաները գիտեին Հիսուսն ով էր։ Մի քիչ առաջ ասում են, «Մեզ ասա, ով ես դու, դու Քրիստոսն ես»։ Մի քիչ հետո էլ ասում են, «Ասում են, մենք ես ուզում ենք սպանենք, որովհետև դու ասում ես, որ Քրիստոս ես»։ Այն քեզ սպան, ես ա մարդը։ Եվ շաբաթվա սկիզբը նշանավորվում էր, հիշվեք, այս շաբաթվա սկիզը Հռիփսիմյանց նահատակությամբ, հետո Գայանեի նահատակությամբ, հետո Գրիգոր Լուսավորչի ելքով։ Եվ ես տարօրինակ մի մարդ է այս Գրիգոր Լուսավորիչը, սա հայտնվում է Հայաստանում և շատ սիրում է հայրին։
Ես կյանքիս մեջ այդքան էլ լավ չեմ վերաբերվել վերնասների հետ, որտեղ սրանք ամբողջ Հայաստանը քանդեցին։ Այսօր չեն խոսում, այսօր ասում են ռուսը մեզ ազատեց, ինչ որտեղ ազատելա, բայց մինչև ազատելը լրիվ քարոքան դարեց։ Մարդ չթողեց, սաղին սպանեցին թուրքերը։ Մի կողմից մեզ ասում էր ես ես սիրում եմ, մի կողմից ասում էր վրա տվեք։ Ես թուրքերը գալի ասում են չեն կարող բանը ներառել, չնամ տեղյակ եք այդ բանին։ Ասում են ոչինչ, դուք գնացեք, ինքը մտնում է բոլոր հայերից զենքը վերցրել, դու սա գալի ասկատի եկեք, զենք չունեմ։ Մարդկային սերը, շահույթ փնտրող սերը, բայց հետաքրքիր ի՞նչ է, մի քանի տարի հետո ուզեցին այս ողերը հետ վերցնել, ռուսը չկարած։ Այսինքն շահերը փոփոխական են, մարդկային շահերը, բայց աստվածային շահը, սիրո շահը, որ աստված մեզ սիրում է, հաստատուն ու մնայում է։ Եվ ես Գրիգորը 13 տարի մնաց խորվիրակում, ես շատ եմ մտածել, թե ինչ էր մտածում։ Ես ասի, եթե ինձ գցեին, ես իհարկե այդեն չէի կարա դիմանամ, ես բավականին լավ պայմաններում ապրեցի, չդիմաց էլի քայքայվեցի։ Ինչ էր Գրիգորի ուզածը։ 13 տարի Աստված իրեն սովորեցրեց, թե ինչ պիտի անի։ Եթե դուք այսօր ավետարանչության գրքեր, միջազգային դասագրքեր կարդալ, Գրիգոր Լուսավորչի ավետարանչությունը արած ամենաբարձր ավետարանչական մեթոդը նա։ Ինքը կարողացավ հայ ժողովրդի մշակույթի ընկալումների մտածողության համապատասխան քրիստոնեություն առաջ բերել։ Քրիստոնեությունը տիեզերական կրոն է։ Աստված մարնացել է, Աստված սիրեց մարդկանց, մարնացավ, մարդիկ հարձակվեցին, իրենց սպանեցին, թաղեցին, երրորդ օրը հարություն առավ ու նրա անունով քարոզվում է մեղքերի թողություն։ Բայց այսօր այդ մասին մանրամասը կնայք, ինչ հետաքրքիր էր այս մարդու կատարած գործը։ Սա ես կասեի տիեզերական մի գործ էր։ Ես վերջերս մի քանի ամիսը շատ եմ լացում, մի լավ բան տենակս լացս քանիսը։ Ուրեմն ես Գրիգոր Լուսավորչի գանգը, ես եկամարդ եմ եղել, 76 թվականից եկեղեցի եմ գնացել, չեմ լացել։ Գանգը և մի քանի ոսկորներ պահում են Նեապոլի Սուրբ Գրիգոր եկեղեցում։ Եվ մենք չտես ասեմ, գյուրմամիշ ասեմ, ձր գաղտի պահեն, այն արդ մեր հերենը խեք գաղտի պահում ես մասունքները։ Չեմ ուզում ասեմ ինչ, բայց դպրոցը հնը չէի ավարտել, անընդհատ գնում էի Երևանի Հայաստանի պատմության թանգարան տնորենի մոտ։ Մի օր ասեցի ինքին Հասրացյան հետ, դե ուղեղս մի քիչ ուրիշ էր էլի այն ժամանակ, մաթեմատիկա, ֆիզիկա էի շատ սիրում։ Ասեցի այդ Սուրբ Զվարթնոցում կլոր է, չէ՞, հա։ Ասի, բայց մի քիչ աջ կողմում ես կլոր փոսք է, ի՞նչ է։ Համլետ ջան ասեց, ատեք, կրոնավորները ջուր են լցրել, արևն ընկել է ջրի մեջ, ջուրը բանը անդրադարձել է։ Մեկ էլ մի քանի տարի առաջ նոր իմանում են, որտեղ Գրիգոր Լուսավորչի գանգը են դրել։ Եվ Զվարթնոցը հայերեն կոչում է հրեշտականոց, չէ՞, հրեշտակների տեղ։ Ուրեմն այդ, որ հանկարծ թեթև երկրաշարժը եղել, այդ գանգը շարժվել է։ Այդ գանգը, որ շարժվել է, այդ գանգի վրա հսկող հազարավոր, միլիոնավոր հրեշտակներն էլ գնացել են։ Նրանք, ովքեր կարողացել են հրեշտակներին տեսնել, տեսել են այդ բանը։ Մեզ հետ ասում են, գիտես, ոնդե ջուր են լցրել, այն մարդ ջուրը տուֆի վրա ոնց են լցրել, կա ծոցիկը գնա։ Այսինքն, այս հետաքրքիր մի հատ բան է կատարվել Հայաստանում 1700 կամ 1700 քանի տարի առաջ։ Եվ ես բանի մասին ուզում եմ այսօր
մանրամասը, մի քիչ մանրամասը խոսենք, որովհետև երկու տեսակ ազատագրումից պիտի խոսենք. Ինչ էր մտածում 13 տարի? 13 տարի մտածում էր հանկարծ, որ հայերի սիրտը բացվի ինքնավետարանը քարոզի, դրանից հետո Հիսուսին հարցնում էր. Ինչ անենք? Այսօր մենք որպես հայ եկեղեցու զավակներ, դե ամեն անգամ գնանք ու Հիսուսին ասենք, ինչ անենք? Մի դեպքը անելուց հետո էլի պիտի հարցնենք, ինչ անենք? Երբ որ կարդում ենք Գրիգոր Լուսավորչի վարքը, դեռ մենք կյանքի վերջին դարերում այդ կաթողիկոսություն, գահման, թողես գնաց եսի մոտ, հա? Ինչի՞։ Անապատական, հա՞։ Հա, ինչի՞։ Աշխարհիկ։ Աստված իրան ինչ ասել էր, արել էր, հարցնում էր, էլ չէր պատասխանել, ասեց ուրեմն գնամ Աստծուն փառաբանեմ։ Ինչ էր Գրիգոր Լուսավորչի հիմնական գործունեությունը Հայաստանում։ Տրդատին բժշկեց, սրան բժշկեց, հասարների բժշկեց, դա չէր։ Ինքը կարողացավ ավետարանը ամբողջությամբ հասցնել մեր ազգին, այսինքն ինքը կարողացավ մեր ազգային մեղքից, մեր ազգի մեղքից բռնված լինելուց ազատել, սա շատ կարևոր բան էր, հենց Հիսուսը սրա համար էր եկել, որ ամեն մարդ, ով նրան հավատա, այլևս դատապարտության տակ չընկնի, ազատվի մեղքի դատաստանից։ Երկրորդ, նրա հիմնական նպատակն էր, որպեսի մարդիկ մեղքի ծառայությունից ազատվեն։ Այդ ահագին ժողովուրդ ենք այստեղ հավաքված, Տերը ամենքից թողորթնի, բայց մենք մեղքը այսօր սիրող ժողովուրդ ենք։ Մենք այսօր կարանք հեշտությամբ սուտ ասենք, կարանք խաբենք, բայց դժբախտությունը ինչ է, որ ճիշտ ասենք, մեզ ավելի օգուտ կարաժներ, արդեն գերության մեջ ենք։ Եվ Գրիգոր Լուսավորիչը աստվածային այդ Սուրբ Հոգու զորությունով կարողացավ մեր ազգին հանել գերության, մեղքի գերության լծից։ Շատ հետաքրքիր է, դուք կարող եք ինձ հարցնել, ես ինչ գիտեմ, ես գիտեմ, բայց թագավոր տղեն քարերը շալապում բերում է, որ Էջմիածին սարքի, հա, թագավորը։ Այդ թագուհիները, այդ ասնվազան կանայք, քեշերով, շալակներով հատուկ նյութեր են բերում, որ եկեղեցին սարքի, սա չորնող բանա։ Սա հնարավոր է մենակ Աստծո զորության, ներգործության պայմաններով։ Ես հավատում եմ, որ հայ ժողովուրդը այդ ժամանակ կարողացավ մեղքի գերությունից ազատվել, բայց մի բանից էլ ազատվեց, սատանայի ճանկերից։ Չեմ անձեզնից մայրաթոր, որ գնում ես, մայրաթորի խորանն է, չէ, հիշում եք, խորանի տակը ով ամատել։ Հանգարում։ Հա՞։ Չէ, չէ, խորանի տակ, երևի չեմ կարող լավացել։ Ուրեմն այդ մայրաթորը որ մտնում ես, դա խորանն է, չէ՞, մայրաթորը։ Դրա տակը, դրա հետևը թանգարանն է, բայց դրա տակը, ուրեմն սենց, ոնց բացատրեմ, որ անկեղծ եմ ուզում խոսամ, կրատունը շատ մեծ, որտեղից մուգերը կանգնեն և դևեր են հանել Հայաստանի դեմ, որ ամեն մեկը լծվի այդ դևերի զորությունով։ Ուրեմն ինքը ինչ արեց, պեղումներ, որ արեցին, եւ որ այդ մարմարե բանա դրա շետը, հիշում եք մայրաթորը։ Ուրեմն վեապարը վախեցել է այդ մարմարի բաները դնեն, ասել է կնգնի, կլխկվի, ասել է պեղումներ արեք, դենակ գրունտը ինչը, պեղումներ են արել, այդ բանն ենք, թե կրակարանը։ Եվ այդ դրա վրա դրած կթել է Սուրբ Սեղանը, քրիստոնեական սեղան, որի վրա պատարակ են մատուցել, ինչի համար, որպեսզի դիվային զորությունները ծածկեն։
թույլ չտան դևերել բարձրանալ։ Ես չեմ ուսամ այդպես ճոռո բաներ ասեմ, բայց չեմ ամ տեղյակ եք թե չէ, պատերազմի ժամանակ, պատերազմից առաջ կաթողիկոսի սպանությունից հետո 38 թվի տարիները տեղավոր չի արվել։ Այսինքն այդ դևերը արխային դուս են եկել, ինչ ուզե արել են հայ ժողովրդին։ Ուրեմն առաջի ազատագրումը, որ մեր ժողովուրդը ազգովի ստացան, մեղքի գերությունից ազատվելն էր, երկրորդը սատանայի գերությունից։ Եվ այդտեղ անհասկանալի է քրիստոնեական առումով, որ լուսավորիչը ինքը գնում է տարբեր տեղեր, եկեղեցիներ է հիմնադրել, չէ՞, ինչի՞, որտեղ ինքը տեսնում էր աչքով տեղեր, որտեղ դևերը շատ զոհեր դուս էին գալի և մտնում էին մարդկանց մեջ։ Եվ այդ տեղերը հատուկ խորաններ էր դնում, մարդիկ էր նշանակում, որ Սուրբ Պատարական է։ Ուրիշ ձևի, այտենց քաղցր, մեղցր, երկար ու սիրուն աղոթքներով այդ դևերը չէին գնալու։ Բայց Քրիստոսի Սուրբ ներկայության մեջ, Քրիստոսի արյան ու մարմնի հաղորդության մեջ, Քրիստոսի այդ փառավորման մեջ դևերը սսկվում ու գնում էին։ Այդ 80 թվերին մեր տուն մի հատ հյուր եկավ, մի հատ քահանա, կաթոլիկ էր, այն ժամանակ կաթոլիկը որ դա սաղել, հավատացյալ արդեն թշնամ էին, ուզում ես եպիսկոպոս էի, ուզում ես հասարակ մարդ էի, ես մի հատ հետաքրքիր բան պատմեցի, ասեց Ֆրանսիան շատ ծանր վիճակի մեջ էր, գերությունը սարսկալի, սոսկալի առաջ էր գնում Ֆրանսիան, լսում ես, ասեց զորք չունենք, բան չունենք, ապստամբություն չենք կարող անենք, որտեղ զենք չունենք, հա՞, ֆրանսիացիք, այս միաբաններից մեկը ասում է, եկեք հատուկ տեսակ աղոթք անենք, հատուկ տեսակ աղոթք, ինչը, Գրիգոր լուսավորչի նման աղոթք, ոչ ուտես, ոչ խմես, գիշեր ցերեք Աստծուն աղոթես, և սրանք այս աղոթքի ժամանակ տեսնում են ութը սև կետեր, որ Ֆրանսիան կա շատ ուժեղ, սրանք բաժանվում են ութը մասին, հսկա միաբանությունը, գնում են այդ տեղերը, սկսում են աղոթք ու պատարականել, այդ օտար նվաճողները թողնում ու փախնում են, ոչ ոք իրանց չի հալածում, կռիվ չի լինում, պատերազմ չի լինում, այսօր մենք, որ նայում ենք մեր ժողովրդի վիճակը, այդքան էլ հարմար չի, այսօր հերոս այն ընտանիքը, որ կարա գազի լույսի փոխտա, հերոս, Հիսուս մեդալ տա, Հիսուսը մեդալ տա, ասի ապրես, վարդան դու գողություն չարիր, բայց լույսի վարդը տվեցի, ասի շատ մեծ բանա, և մենք դի ամեն օր հիշենք մեր աղոտքը, մենք ամեն օր վախացն ենք խնդրում, և Աստված մեզ առատությամբ տալիս է, ուրեմն, այս դևերի զորությունը Հայաստանում մեղմվեց, կչացավ, մենք դիվահար մեղքի օրոտախոսությունից ազատված մի ժողովուրդ դարձանք, բայց դժվար մի վիճակ կար, հիշում եք Ներսես Մեծը, կաթոլիկոս, անունը լսել եք, այս Ներսես Մեծը ինչ տեսավ, տեսավ, որ ժողովուրդը բաժանվել է երկու մասի, աղքատներ ու հարուստներ, մի ավելի դատա, և ես Ներսես Մեծը աղոտ կարեց, ինչ անեմ, Աստված իրեն ասեց ինչ անի ու ինչ արեց, նա Հայաստանի ամբողջ տարածքում մեկ հաստատեց բարեգործական հաստատություններ, հետո երկրորդ հիվանդանոց, ծերանոց, անգելանոց, աղկատախանամ ընկերություն, ինչը, ինչը արել այդ մարդը, եկեղեցի շատ հարստություն ուներ, ոտև հարստները են վաղթ սենց փողեր չէին տալի, ապա ամեն ամիս տասանորդ էին տալի, ամենաքիչ է, պատկերացրեք եկեղեցին իշկան կհարստանա, որ Հայաստանի հարստներից մեկը գոնե, ամեն ամիս փողտա, չլնող բանա, չէ, բայց իրանց անվան համար եկեղեցի են սարքում, բայց տերը այդ եկեղեցի սարքելուց շպտի մենք վատխոս կասենք, տերը թող իրանց օրհնի։ Ուրեմն
Ես Ներսես մեծի արածը ինչ էր։ Հիշում եք այդ Բարտիմեոսը, որ կույր էր։ Եվ որ Հիսուսը սրան բժշկեց, սա վերադարձավ հասարակություն, դարձավ հասարակության լիարժեք անդամը։ Հասարակությունը պառակտվել էր։ Ես առաջ ես անգելանից որ կարդում եմ, մտածում եմ անգելների տեղ։ Հաշմանդամ մարդկանց տեղեր, որոնք չէին կարողանում աշխատեն, և ընտանիքները սրանց չէին կարողանում պահեն։ Եվ ես մարդկանց բոլորին ինքը կարողացավ պահարարել։ Ուրեմն, երբ որ եկեղեցին հարստացավ, շատ փող ունեցավ, այդ փողը չէին ծախսում եկեղեցականները իրանց փորի վրա։ Ծախսում էին, որպեսի հասարակության դուրս մնացած անդամները ներգրավեն հասարակական գործնեության մեջ։ Ես Մայր Թերեզան եկել էր Հայաստան։ Հիշում եք, երկրաշարժից հետո եկավ։ Գնացել եմ մի հատ հիվանդանոց, ասել են, մեզ այնտենց բաներ պետք չեն քույրեր, մեր հիվանդների տակը մաքուր բան, էսի ձի ինչի հանել, մտել եմ մի հատ սենյակ, այդ բանը բացացրի, էս է չի շիկուր, ձի ինչի հանել, մեր ճոռով խոսքերը, անիմաստ խոսքերը չեն կարա մեր ճշմարտությունը, մեր կյանքի իրողությունը փոխեն։ Եվ Ներսես մեծը մեզ ազատեց Աստծո անեծքներից։ Սա շատ լուրջ հարց է, որ հասարակությունը չթողես ճեղքված մնա, հապաղ միավորեց։ Եթե հիշում եք, ոմանք կարողա հիշեն, մենք 92-95 թվերին, եթե որ ժողովրդը ծայրահեղ աղքատության մեջ էր, մենք էլ բարեգործական ընկերությունների միջոցով աշխատում էինք օգնական լինենք մեր ժողովրդին։ Տերը թող ողորմություն անի։ Ուրիշ բան է եղավ, ուրիշ բան այն էր, որ անցավ որոշակի ժամանակ, հայտնվեցին երկու մեծ մարդ հայ ժողովրդի պատմության մեջ։ Այս երկուսի անունները սաղս գիտենք, Սուրբ Սահակ, Սուրբ Մեսրոպ Պաշտոց։ Սրանք տեսան, որ հայերը մշակութային գերության մեջ են օտարից։ Մի մասը հունարեն էր խոսում, հիշում եք, մի մասը ասորերեն, ասենց, հա, տարբեր երերումների մեջ էին։ Երբ որ Մեսրոպ Պաշտոցը կարողացավ այս գրերի գյուտը անել կաթողիկոսի, Սուրբ Սահակի և թագավորի, վռամշապուր թագավորի օժանդակությամբ, սրանք ինչ արին, հարյուրավոր աշակերտներ հավաքեցին և սկսեցին արագ-արագ թարգմանել աշխարհի ամենալավ գրականությունը։ Եվ այս ժողովուրդը ազատագրվեց մշակութային գերությունից։ Այսօր մեզ ոչ ոք չի ստիպում, բայց այսօր մենք բարեկիրթ հայերենով չենք կարող մեր ընտանիքներում խոսել։ Գիտես, իրար հետ, երբ որ մի քիչ քաղաքակիրթ հայերեն ես խոսում, մարդն ասում է, Համլետն ինչ չի կարող։ Դա տենց է, դի մի քիչ տեղական լեզով խոսես։ Բայց շատ ընտանիքներ, մենք մեր ընտանիքներում պիտի կարողանանք մաքուր, մաքրամաքուր հայերենով խոսենք և Աստծո ընդառաջանենք։ Սա Մեսրոպ Պաշտոցի և Սուրբ Սահակի գործնեությունն էր Հայաստան աշխարհում։ Մի քանի բառեր ասեմ, չուշացնեմ ձեզ Գրիգոր Լուսավորչի մասին։ Գրիգոր Լուսավորիչը ավետարանի այս խոսքը անգիր գիտեր, ոնց պտի սարքես եկեղեցին, ոնց պտի կերտես, եկեղեցին շինվում ամի ձևի, առաքյալների ու մարգարեների հիմքի վրա, որի անկյունի գլուխը գլխավոր է, ով է Հիսուս Քրիստոսը։ Հիմա եկեք հաշվենք սրանց։ Հայ եկեղեցին եկեղեցու հիմնարկեքի ժամանակ, երբ որ դի եկեղեցի հիմնադրեն, այս գաղափարը նյութականացնում է, վերցնում են 16 քար, 16 հոգի կանգնում է, 16 քար են վերցնում, վրան խաչ են գծածելում կամ չէ, հիմա սիրուն մեքենակը խաչ են կարում։
Եվ ես մարդիկ կանգնում են, անպայման եպիսկոպոսը սրանք օծում ան մեռնով։ Հետաքրքիր է։ Եվ ես 16 քարը եկեք հաշվենք, թե ով է։ Հայ եկեղեցին գտնում է, որ սա իր հիմքն է, իր ընկալման հիմքն է, եկեղեցու ընկալման հիմքը։ Ուրեմն, առաքյալները քանի հոգեի։ Ուրեմն 12 Հիսուսի առաքյալներն էին եւ մեկն էլ ընդունվեց Պողոս առաքյալը բոլոր եկեղեցիների կողմից, չէ՞։ Ես եղավ 13։ Հետո ավետարանը գրողները քանի հոգի էին։ 4։ Հլա անուններն ասենք. Մաթեոս, Մարկոս, Լուկաս, Հովհանես, ճիշտ է։ Սրանցից 2-ը առաքյալ է, 2-ն էլ չէ։ Ես 2-ին էլ միացրեց։ Ուրեմն 13 առաքյալ գումարած 2 ավետարանիչ անում է 15։ 16-րդը եկեղեցին օծում է Սուրբ Գրիգոր Լուսավորչի անունով։ Ուրեմն մեր եկեղեցու հիմքն է սա։ Նայեք այսօր ինչքան եկեղեցիներ կան Հայաստանում, ես չեմ կարա թիվն ասեմ, կարծեմ թերթում կարդացել եմ մոտ 220 տեսակ եկեղեցի կա։ Բաղը 500 կլինի, 600 կլինի, ինչքան ասես կլինի, բայց հարցի էությունը ուրիշ է։ Հարցի էությունն է, որ Աստված մեզ այս առաքելական եկեղեցու որպես հավատացյալներ մեր միջոցով պետք է օֆրի մեր ազգը ու մեր պետությունը։ Սա շատ կարևոր բան է մեր բոլորի համար։ Ուրեմն միշտ հիշենք այս գաղափարը, որ գրած է Եփեսացիս 2-րդ գլուխ 23-րդ տան մեջ։ Եկեղեցին շինվում է առաքյալների ու մարգարեների հիմքի վրա, որի անկյունի գլուխը, հիմքը, հիմնականը Հիսուս Քրիստոսն է, մեր Տերը ու մեր Աստվածը։ Վերջում ուզում եմ մի քանի վտանգավոր բաներ ասեմ, որ մենք շատ անգամ մոռանում ենք։ Մենք այսօր շատ դժգոհ ենք մեր երկրից։ Միլիոնավոր մարդիկ 100 հազարներով փախնում են Հայաստանից։ Եվ սա շատ լուրջ հարց է։ Մարդը գնում է Ռուսաստան, անու ախպեր ասում է, հարկ եմ տալի, խանութ եմ բացել, ինձ ոչ չի անում ես ասում։ Մենք զզվացրած այս մարդկանց հերգում ենք։ Չեմ ամլսել եք ռուսական պաշտոնական հայտարարություն, ասում է 2.5 միլիոն հայկա Ռուսաստան։ Եվ ես մենք միշտ մեղադրում ենք, ես ինչն եմ եղավոր, էլ ինչը, չէ՞, լսել եք։ Մեր ղեկավարները, բայց մենք ենք մեղավոր նաև։ Մեր սրտի մեջ Աստծո թագավորությունը հենց կառուցվի, այսքան մարդը սա շատ չեմ ասում։ Այս ամբարտավանության աշտարակը, Բաբելոնի աշտարակը Հայաստանը կփլվի։ Մենք պետք է փոխվենք։ Մենք պետք է թույլ տանք Աստծուն, որ գա ու մեր սրտի մեջ իր թագավորությունը կերտի, հավիտենական թագավորություն։ Եվ այդ ժամանակ մենք, երբ որ մահը գա, լսում ես, մենք հեշտ կգնանք ընդեից, որտեղ այդ թագավորության արդեն հարազատ ծառայողներ ենք։ Բայց եթե կանգնացենք, այդ թագավորությունը մեզ չի կարա օգտաբեր, օշնաբեր և աստվածային ողորմության համապատասխան լինի։ Ուրեմն, այս Գրիգոր Լուսավորիչը, մեր հայրը, մեզ հետաքրքիր մի հատ բան ասում։ Ասում է, եթե ձեր հերն եմ, Աստված, ես ձեր հերն եմ, ո՞ւր է ձեր որպես որդի ինձ լսելը։ Ես ավետարանը կարդում եմ, ասում եմ, ես տեղը Վարդանին պետք է ասեմ, ես տեղը Հարութին, ես չեմ մտածում, որ դրանք իմ համար է գրած։ Եթե Աստված է մեր հայրը և մեր հետ խոսում է, ինչի ես չեմ իրան որպես որդի լսում իր պատվիրանները ու խոնարհում ու կատարում։ Ես այսօր, որ նայում եմ մեր դաստիարակության երեխեքի, սարսափում եմ։
Սոր երեխ են տանը ինչ ուզում անում ա։ Հերուստացեցնել ասում են լավա, թողեք անեն, հիշում եք ա, նայում եք։ Սի շատ վատ ճանապարհ, մենք սրա տակից վաղը չենք կարած հասկանալ։ Էսի շատ անորոշ մի վիճակ ա բերելու մեր ժողովրդին։ Եթե Հիսուսն ասում ա, եթե ես ձեր տերն եմ, բայց չեք հպատակ։ Ստրկատիրական կամ այդ տեր ու ծառա եղած ժամանակ, հանգած ծառան մի բանը չանել, ի՞նչ են անում, սպասում են։ Դատարան, բան չկա։ Տանակը կոխում են կամ նիզակը սպանում են, տանութանում են։ Հիշում եք այդ Անանյան ու Սափիրան, որ մահացան, չէ՞։ Ո՜վ մեռավ, վերցրին տանութանին։ Ոչ մի բան չկար, այս խմբից էին, այդ խումբը տեսել ա, վերջ, տարան թաղեցին։ Այսօր Աստված մեզ ասում ա, եթե դուք ինձ ասում եք Տեր Հիսուս Քրիստոս, ի՞նչ եք ասում դու։ Ասում եք, որ դու Տեր ես, ես քո ծառան եմ, չէ՞։ Ինչ ասես պտի անեմ, ինչ ասես մի արա պտի չանեմ, ճիշտ չէ՞։ Թարգմանենք, ես ի՞նչ եմ ասում։ Եթե Հիսուսը մեր Տերն ա, հա՞, ուրեմն, եթե մի բան չի ասել, մենք դի չանենք, եթե առօրյային պարտականությունը չի, օրինակ սխալը Աստծուն աղոթելը, ես այսօր եկեղեցի գնամ, թե չէ, մեր պարտականությունն ա, ճիշտ մտածենք, մեր քրիստոնեական պարտականությունն ա, ուրեմն, այս անորոշությունը շատ միշտ լուծում ունի իր մեջ, երբ որ մենք ընկնենք Աստծո ոտքերը, մեր ամեն չարացի համար, ավելորդ արածի համար մեղագանք, և ուղ տանենք, դու սրանից հետո իսկականից իմ Տերը պտի լինես ու իմ Աստվածը, ես մենակ քո ասասները պտի անեմ, և ինչ որ բան չասես պիտի չանեմ, Տերը թող մեզ օրհնի։ Մենք երբեմն շատ ենք սիրում մեծերի, մեր մեծերի աղոթք անունները, այդպես խոսար, Գրիգոր Լուսավորից, Մեսրոպ Մաշտոցին, Էստու մեկով։ Մի օր մեր եկեղեցու մեջ պաշտոնյաներից մեկին ասի, ես ստիս չեմ սիրեմ Մեսրոպ Մաշտոցին։ Ասեց, ինչ ես ուզում ասես։ Ասի, Մեսրոպ Մաշտոցը իր կյանքի մեջ աշխատում էր հունարեն, եբրայերեն բնագրել ճարեր, որ իր թարգմանությունը կատարելա գործեր, չէ՞։ Այսօր մենք այդ սաղ ենկոմ ենք դրել, ասում ենք Մեսրոպ Մաշտոցի թարգմանությունը։ Մենք այդ թարգմանությունը չենք կարա արհամարենք, մեզ 1600 տարի կյանք ա տվել, բայց Մեսրոպ Մաշտոցին եթե սիրում ենք, ոտի իր սկզբունքով շարժենք, միտքս պատկերացնում։ Եթե Հիսուսին Տեր ենք ասում, դի մեզ հետ խոսա, մեզ հրամայի, մեզ կարգադրի, և այդ կարգադրությունը մեծ մասը ընկնում Աստծո խոսքով, մի ոչ թե ես կարդամ ավետարան ասեմ, ես մեկը ես կեսը պտի Վարդանին ասեմ անի, էլ մի կեսը Հարութին, դա չի։ Եվ Գրիգոր Լուսավորչին, որ մենք հայր ենք ասում, այս իր սկզբունքները մենք պտի մեր կյանքում աշխատենք պահենք, մենք դի աշխատենք մեր կյանքի մեջ խոնարվելով Աստծո առաջ քայլենք, ընթանանք ու ապրենք։ Մնացած ինչը, մնացած իր գործն ա, ինչ ուզի մեզ կանի։ Դես ես վազմ էի, բան էի անում, ես մի տարի ա ուղիղ, մայիսից քարոզների չէի գալի։ Մեկին, բայց չէի մտածում։ Դրանից մի կես տարի առաջ տեսնում էի, որ աստիճանները չէի կարող բարձրանալ, տունս դե գալիս էի, աղոթքի գալիս էի, երրորդար չէի կարող բարձրանալ, մի հատ չէի մտածում էլի, այ մարդ, այս մարմինը քոնը չի, ինչ ուզես չես կարող անես, չէ, մի հատ գնա բժիշկ, դես ինչ ա, ամեն ինչը տեղը, որ այդ հարակյատ չկա, երրորդար բարձրանաս, ես ինչ ա, չէի անում։ Ես անխնա եմ վարվել իմ մարմնի հետ, և Աստված սրա վրա շատ նեղվա պրեց, դու տմպցրեց։ Ասեց անեց խապեմ, չկարանաս մի սենյակից մի սենյակ գնաս, որ հասկանաս էդ ինչ ա, ինչ ուզեմ անեմ չի, հապա դու պտի Աստծո կամքով քո մարմնին հոգ տանես, ոչ թե բղծությունների համար հոգ տանես, հա, հապա Աստծո փառքի համար։ Եվ այս բանը մեր ժողովրդի մեջ շատ տարածված է, այսօր մենք, որ անցյալը մեր շատ բախտոր է,
70 տարի մենք տարբեր տեսակի կուրքերի ենք ծառայել։ Մենք այսօր չենք կարող այդ կուրքերից ազատվենք։ Շատ ծանր մանը։ Մեր ժողովուրդը ժամանակին ազատվեց այդ կուրքերից։ Հիմա այդ կուրքերը էլի գլուխ են բարձացրել։ Վահան Տերյանն ասում է, այսօր կուրքերը փոխվել են, հիշում եք այդ բանաստեղծը։ Բարի կուրքերն են մեզ շրջապատելու։ Բարի այդ սաղ կուրքերը, հեզահամփուր, այդ սիրուն, լանդավ բաներ են խոսում և հենց բռնացնում են կուրն են տալի։ Այսօր մի բան էլ ձեզ ասեմ ու ավարտեմ։ Մարդը նստած, հարուստ աղքատ չգիտեմ, հեռուստացույցով նայում է, այս ինչ տղրը գնացել է, գիշերը, ավտոյով խմած, ոչ մի մեքենա չի եղել, գնացել խփես տորմի։ Տերը մերի, քանի դեպք չէ։ Այդ կնոջ ամուսինը խմած ուզում է նստի ռույլի գնա էլի հերոսանա։ Այս կինը ասում է, այն մարդը ասում է, այսօր ես ու դու նստած նայեցինք, թե դրա վերջը ինչ եղավ, լավ չի։ Ասում է, նրանք ախմախ էին, ես խելոք եմ։ Մենք խիչ ենք դասեր քամում։ Ուրիշ երկրներում էլ հարուստ կա։ Լսեմ, ես հարուստը նստի, խմի նստի, այդ տղա մի հատ զանգուտը տաքսիկը քեզ մանացի։ Մենք շատ անփույթ ենք, մենք մեղքի ծառա ենք, մենք թույլ ենք տալիս սատանան մեր մեջ ներգործի, մենք թույլ ենք տալիս, որ աշխարհը իր անիմաստություններով ներգործի։ Նայեք այսօրվա մեր քարոզի նյութը Սուրբ Մեծ Ներսեսը, չէ, ի՞նչ անում։ Ասում է, ժողովուրդ, մենք շատ փող ունենք, եկեք հիվանդանոց բացենք, որտեղ աղքատախնամ տեղեր բացենք, հաշմանդամների խնամքի կետեր բացենք, ամբողջ ծարել, ամբողջ Հայաստան, այսպես Հայաստան ասես մի թիկա երկիր չի եղել, բայց հիշում եք ինչքան մեծ է եղել։ Եվ Աստված այդ բանը տեսնելով մեզ օրհնել է, օրեոր օրհնել է։ Եվ ես կուզեմ, որ դուք գնաք տուն մտածեք, այսօր Աստված, որ երկնքից նայում է, որ մեր գեղեցիկ խոսքերին չի նայում, ապա սիրտն է նայում, ի՞նչ է տեսնում մեր մեջ։ Տերը մեզ զգաստանալու, Քրիստոսով զորանալու, սատանային ու մեղքին հաղթելու շնորհ բարքի։ Ամեն։ Աստծո բարօրությունը բոլորիս հետ։ Ամեն։